Կյանքում կան անհրաժեշտություններ եւ կան բաներ, որ անհրաժեշտությունից էլ վեր են։ Վահագն Դավթյանը գրում է երկրի մասին, թե ինչպես է պետք սիրել այն։ Գրում է մեծագույն հավատի մասին, որն իմաստավորում է կյանքը եւ առանց որի անհնար է ապրել։ Երևույթներ, որ տեղավորում է միայն պոեզիան, քանզի անսահման է եւ անհրաժեշտությունից էլ վեր։ Երկիր, ես քո դեմ ծունկի եմ իջնում, որ խոստովանեմ քո հողին, քարին, ջրիշ առաջին։ Ու պետք չեն բարեր, ինձ շշուկն այն տուր, որ ունեցել եմ մարդու ստեղծած աղոթքն առաջին։ Հավատ. Ես 1000 անգամ ծնվել աշխարում, ու մահացել եմ ես 1000 անգամ։ Եվ մեծագույնը տարապյալներից ես եմ երևի։ Քանզի երկունքն իմ դժվար է անչափ, կյանքս փորձություն եւ հոգեվարքս անչափ տանջալի։ Ծնվելու պահին մանկորեն մաքուր ու մերկ եմ լինում, խղճի պես արդար եւ արդարության նման գեղեցիկ։ Եվ սակայն ավաղ տեսնում եմ հանկարծ, որ դարձել եմ կուրկ, փոխվել եմ քարի, պղնձի, ոսկու, զոհասեղան եմ դարձել ես արնոտ, եւ զոհն առաջին հենց ինքս եմ, որ կամ։ Ես կուրկ չեմ, ով ոչ, խաչ չեմ ես բնավ, ես մանուկ եմ մերկ, հող եմ ու ծաղիկ, աղբյուր եմ ու լույս, եւ անհնար է ապրել առանց ինձ։